Բարի երեկո, հարգարժան հյուրեր, տիկնայք եւ պարոնայք։ Սկսում ենք Հայաստանի սպառողների ասոցիացիայի կողմից կազմակերպված սպառողի վստահություն միջոցառումը։ Հայաստանի սպառողների ասոցիացիայի կողմից կազմակերպվել է սպառողի վստահություն միջոցառումը, որի շրջանակներում առաջատար կազմակերպություններին շնորհվեցին մրցանակներ եւ պատվոգրեր։ Ընտրությունը կատարվել է հաշվի առնելով տվյալ ապրանքանիշի նկատմամբ սպառողի վստահությունը, գոհունակությունը, ճկուն ակցիաների կիրառումը, ծառայությունների եւ առաջարկվող ապրանքի որակը։ Հայաստանի սպառողների ասոցիացիայի կողմից մրցանակի արժանացավ Աթենք ընկերությունը, որը դինամիկ զարգացող, մշտապես սպառողներին նորույթներ առաջարկող առաջատար ընկերություն է։ Սպառողի վստահություն մրցանակը ստանում է Աթենք ընկերության PR բաժնի ղեկավար Մարիամ Ղարդյանը։ Շնորհավոր, համեցեք։ Շնորհավորում ենք։ Հաջորդ մրցանակակիրը Դուստր Մարիաննա ընկերությունն էր։ Մոտ 30 տարի կաթնամթերքի արտադրության բնագավառում առաջատար եւ սիրված ձեռնարկությունն արտադրում է կաթնամթերքի մեծ ու բազմազան տեսականի։ Սպառողի վստահություն մրցանակը ստանում է Դուստր Մարիաննա ընկերության որակի պատասխանատու Քրիստինա Կարապետյանը։ Շնորհավոր, ողջույն, Մարիաննան մեր ավանդական ձեռնարկություններից է իր հեղինակությամբ, իր ծավալներով։ Այդ առաջնային կաթնամթերքը դուք ապահովում եք, ուրեմն կատարում եք չափազանց կարևոր գործ։ Շնորհավոր։ Մրցանակի արժանացավ նաև Մալխասյան շին, շինարարական, նախագծային եւ կառուցապատող ընկերությունը, որը հիմնադրվել է 2014 թվականին Սամվել Մալխասյանի կողմից։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Մալխասյան շին ընկերության գլխավոր ճարտարապետ Տիգրան Մալխասյանը։ Ողջույն, շնորհավոր։ Շնորհակալություն վստահության համար։ Գիտություն ասեմ, որ արդեն մենք երկրորդ բնակելի թաղամասը շահգործման հանձնեցինք, Բագրևանդում 22-ը եւ նորամուտը 128 բնակ ընտանիք կնշի նորամուտը նոր բնակարաններում։ Կեցեք, 128 ընտանիք։ Սպառողների ասոցիացիայի ուշադրությունից չէր վրիպել նաև Վլադ Հակոբյանի անվան համակցված կերերի գործարան փակ բաժնետիրական ընկերությունը։ Ձեռնարկությունը զբաղվում է մսատու հավերի աճեցմամբ և թռչնամսի արտադրությամբ։ Ընկերությունն իր արտադրանքը ներկայացնում է Էրեբունի ապրանքանիշով։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Վլադ Հակոբյանի անվան համակցված կերերի գործարանի վաճառքի տնօրեն Արմեն Գեղամյանը։ Շնորհավոր, մաղթում եմ հաջողություններ եւ ծավալների մեծացում։ Հայաստանի թռչնամսի եւ ձվի արտադրողները 90-ական թվականներից, ես այս բնագավառում եմ մոտ 30 տարի, լավ աշխատանք են կատարել, հիմա ահագին բեռ վերցրել են իրենց վրա։ Մեր ժողովրդի ոնց ասած այդ վստահությունը մեզ բավական է։ Շնորհակալություն։ Հաջորդ մրցանակակիրն է Հայք 21 ընկերությունը։ Գործարանը հանդես է գալիս Fine Oil ապրանքանիշով եւ առաջին ու միակ գործարանն է Հայաստանում, որը զբաղվում է շարժիչային եւ արդյունաբերական յուղերի արտադրությամբ։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Հայք 21 ընկերության հիմնադիր տնօրեն Գայանե Գրիգորյանը։ Շնորհավոր, ողջույն։ Ես որոշ չափով փորձառու մարդ եմ, բայց ինձ համարել էր նորություն, որ նույնիսկ ատոմակայանի տուրբինը դուք սպասարկում եք, կեցեք։ Իսկապես մեզ համար էլ մեծ պատիվ է այս մրցանակը ստանալ, քանզի ցանկացած արտադրանք ուղղված է հենց սպառողին գոհացնելու եւ իսկապես շատ ուրախ ենք, որ մեր երկրում մենք կարողացել ենք հասնել այն արդյունքներին, ինչ հիմա ունենք, եւ ռազմավարական նշանակության մի շարք կազմակերպություններ այլևս կապված չեն ներկրվող ապրանքներից եւ վստահեցնում եմ, որ այդպես էլ շարունակվելու է։ Շնորհակալ եմ։ Իր շքեղ, բազմազան եւ հատնտիր կահույքի տեսականիով մրցանակի արժանացավ նաեւ Ակոբյան Furniture ընկերությունը։ Շնորհիվ տեխնոլոգիապես հագեցած գործարանի, հմուտ կահույքագործ վարպետների, փորձառու դիզայներների, ընկերության տեսականին աչքի է ընկնում մեծ բազմազանությամբ, յուրաքանչյուր դետալի նկատմամբ ցուցաբերած մանրակրկիտ մոտեցմամբ եւ բարձր պատասխանատվությամբ։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Ակոբյան Furniture կահույքի խանութ սրահի տնօրեն Սիլվա Հակոբյանը։ Էս ինչ լավ երիտասարդներ են, դուք ճիշտ ճանապարհի վրա եք, կեցեք, որ հասել եք արդեն այս մակարդակին։ Շնորհավոր։ Շնորհակալ եմ վստահության եւ մրցանակի համար, մեծ պատիվ է ձեզանից ստանալ այս մրցանակը։ Այս մրցանակը իր մեջ ամփոփում է մեր ամբողջ արտադրության 25 տարվա պատմությունը, արդեն 25 տարի է մասնագիտացված ենք սեղանների եւ աթոռների արտադրության ոլորտում։ Զարգացնում ենք մեր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը, ինչը ռազմավարական որոշում է եղել մեզ համար, եւ շատ ուրախ ենք, որ կարող ենք հայ սպառողին ներկայացնել միջազգային որակին համապատասխան կահույք։ Շնորհակալ եմ։ Հաջորդ մրցանակակիրն է Դոլմա ռեստորանը, որը հանդիսանում է հայկական խոհանոցի մշակութային մասնիկը։ Այստեղ ճաշատեսակները ազգային ինքնության արտացոլանքն են։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Դոլմա ռեստորանի տնօրեն Խաժակ Սարգսյանը։ Շնորհավոր։ Մեր ռեստորան հաճախելուց ոչ միայն համտեսում եք համով ուտեստներ, այլ զգում եք հայկական շունչը, զգում եք այն հայկական մշակույթի մասը, որը որ դարեր շարունակ փոխանցվել է մեզ։ Մենք էլ փոխանցում ենք մեր հետնորդ սերունդներին։ Շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։ Մրցանակակիր էր նաև Սուշի Զեն ընկերությունը, որը սպառողներին է ներկայացնում իր նորաբաց ռեստորանը, ապացուցելով, որ սպառողի վստահությունը շարունակաբար աճում է։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Սուշի Զեն ռեստորանի տնօրեն Դավիթ Վազյանը։ Ապրեք, կեցեք, ավանդույթների շարունակությունը։ Դուք արդեն այդ գործը մեր մոտ ծավալել եք եւ կեցեք դրա համար արժանանում եք այս մրցանակը։ Սուշի Զեն։ Մեծ պատիվ է արդեն երկրորդ անգամ գտնվել այստեղ։ Շատ շնորհակալ եմ հնարավորության համար։ Ուզում եմ ասել, որ աշխատում ենք ու աշխատելու ենք, որ սպառողի վստահությունը տարեց տարի ավելի աճի ու միանշանակ այդ ամեն ինչը պետք է անենք որակը պահելով բարձր ու սպառողին տալ միայն լավագույնը։ Շնորհակալություն։ Հաջորդ մրցանակակիրը Վաննե Մոդա ընկերությունն է, որը տարիների ընթացքում իր տեղը գտավ հազարավոր գնորդների սրտերում, դառնալով վստահելի ու սիրելի ընտրություն։ Այսօր ընկերությունը սպառողներին է ներկայացնում նաև Վաննես Բեյքրին։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Վաննե Մոդա խանութների ցանցի եւ Վաննես Բեյքրի ընկերության SMM մասնագետ Ալլա Ասլանյանը։ Շնորհավոր։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ շատ թե ձեզ, թե մեր սպառողին, մեզ համար շատ կարևոր դարձած հերթական անգամ այս մրցանակը մեզ հանձնելու համար։ Կարծում եմ մենք հասել ենք մեր նպատակին, դա այն է, որ ոչ միայն մարզերում բացել աշխատատեղեր, զարգացնել տնտեսությունը, այլև ապացուցել, որ նորաձև հագնվելու համար պարտադիր չէ հասնել Երևան և կատարել գնումներ, այլ ընդհակառակը ստիպել ենք շատ հաճախորդներին, որպեսզի իրենք այցելեն մարզեր և լինեն նորաձև և օգտվեն մատչելի տեսականուց։ 2020 թվականին հիմնադրված L-Drive-ը սկսեց իր գործունեությունը որպես արևային էներգիայի լուծումների մատակարար։ 2024 թվականին L-Drive-ը հայտնաբերեց արագ աճի մեծ ներուժ էլեկտրական ավտոմեքենաների շուկայում։ Ընկերությունը ևս մրցանակակիր է։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Solar Auto ընկերության տնօրեն Աղասի Սիմոնյանը։ Կեցեք, շնորհավոր։ Սա յուրահատուկ ձեռնարկություն ինձ համար և մեր Հայաստանի տնտեսության համար։ Կեցեք, շնորհավոր։ Շնորհակալ եմ շատ, շատ պատասխանատու մրցանակի համար, քանզի սպառողի վստահությունից առավել կարևոր բան չի կարող լինել։ Շատ կարճ կասեմ Eldrive-ի մասին։ Eldrive-ը 2024 թվականին փոխելով ուղղությունը, ավելի նորարար դարձնելով այն, էլեկտրական մեքենաներ ներկրելով, այս պահին Հայաստանի ամենախոշոր ընկերությունն է այդ ոլորտում, ինչի համար կարծում եմ մեծ հաջողություն է եւ շնորհավորում եմ Հայաստանի բնակչությանը այդ մասով։ Շարժվենք դեպի առաջ, շնորհակալություն կրկին։ Մի խոսքով, կեցցեք, շնորհավորում եմ։ Մրցանակի արժանացավ նաև երկարամյա տարիների փորձով հայտնի Ունո Շուզը։ Տարեկան կտրվածքով Հայաստանում եւ Վրաստանում շուրջ 1 միլիոն մարդ իր կոշիկն ընտրում է Ունո Շուզից։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Ունո Շուզ կոշիկի եւ աքսեսուարների խանութների ցանցի մարքեթինգի բաժնի ղեկավար Նարէ Հակոբյանը։ Կեցցեք։ Բարի երեկո բոլորին։ Շատ հպարտ եմ այս մրցանակի համար։ Այն մեզ համար ոչ միայն գնահատական է, այլև խրախուսանք շարունակելու անել առավելագույնը մեր հաճախորդների համար, քանի որ այս մրցանակը բոլորինս է։ Կեցցեք։ Մրցանակակիր է նաև Հագուստի աշխարհ խանութների ցանցը, որն արդեն 2 տասնամյակ է, ինչ վստահորեն առաջատար դիրք ունի Հայաստանի հագուստի շուկայում։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է HA Group ընկերության մարքեթինգի բաժնի ղեկավար Հեղինե Սուքիասյանը։ Բարև ձեզ, շնորհավոր, համեցեք։ Onlywood-ը Հայաստանում հանդիսանում է բարձրորակ փայտանյութի ներմուծման եւ վաճառքի առաջատարներից։ Բոլոր ապրանքները հասանելի են ցածր գներով, ցանկացած ծավալով, իսկ անհատական պատվերներն իրականացվում են սպառողի պահանջներին համապատասխան։ Ընկերությունը նույնպես արժանացավ մրցանակի։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Onlywood խանութ սրահի կառավարիչ Գեորգի Հարությունյանը։ Ողջույն, շնորհավոր, խնդրեմ, համեցեք։ Շնորհակալ եմ շատ նման մրցանակի համար, բարձր գնահատականի համար։ Նաև ցանկանում եմ շնորհակալություն հայտնեմ մեր խանութ սրահի աշխատակիցներին նման աշխատանքի համար, ինչպես նաև ուզում եմ նշեմ, որ իրական մեր հաջողության պատճառը մեր հաճախորդներն են, ովքեր միշտ գոհունակ են մնացել եւ հավատարիմ։ Մրցանակակիր է նաև հրուշակեղենի արտադրության բնագավառում առաջատար Դան Դեսերտ ընկերությունը, որը սիրված անուն է հազարավոր սպառողների կողմից։ Սպառողի վստահություն մրցանակը ստանում է Դան Դեսերտ ընկերության ներկայացուցիչ Լիաննա Արշակյանը։ Շնորհավոր։ Շնորհակալ ենք մեր սպառողին, մեզ վստահելու եւ շարունակաբար մեզ ընտրելու համար։ Սա մեզ ոգեշնչում է ստեղծել ավելին, ստեղծել նոր եւ սիրով պատրաստված համեր։ Շնորհակալ եմ։ Կեցցեք։ Դանս հայտնի բրենդը հիմնադրվել է 2017 թվականին, հանդիսանում է համաշխարհային հռչակավոր բրենդների հավաստագրված վաճառողը Հայաստանի Հանրապետությունում։ Ընկերության մեծածավալ աշխատանքը ևս արժանացավ բարձր գնահատականի։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Դանս ընկերության գործադիր տնօրեն Արթուր Խաչատրյանը։ Շնորհավոր, համեցեք, համեցեք։ Բարի երեկո բոլորին, նախ շնորհակալ եմ այս մրցանակը ստանալու համար։ Մեր ընկերությունը այսօր բացի Հայաստանի Հանրապետությունը, այսօր գործունեություն է ծավալում աշխարհի մի շարք քաղաքներում, հետ այսու վաճառվում են Բարսելոնայում, վաճառվում են Մոսկվայում, Փարիզում, Միլանում, այսինքն մեզնից ցանկացածը, երբ որ գտնվի այդ քաղաքներում, մեկ էլ հանկարծ կարա հանդիպի Dance Made in Armenia, այսպես ասած, բրենդը։ Հուսով եմ ու հավատացած եմ լիահույս, որ մեր սպառողները, որոնք որ առաջնությունը տվել են մեզ, բնականաբար դա կլինի շարունակական մեր աշխատանքի շնորհիվ։ Ձեզնից եւս շնորհակալ եմ, լավ երեկո եմ մաղթում։ Տարիներ շարունակ սպառողների սերն ու հավատարմությունը վայելող Բանգի տուրը սպառողի վստահություն պատվավոր մրցանակակիր է։ Հազարավոր սպառողներ վստահել են Բանգի տուրին, գնահատելով բարձրակարգ սպասարկումն ու ապահովությունը։ Սպառողի վստահություն մրցանակը ստանում է Բանգի տուր տուրիստական ընկերության տնօրեն Տիգրան Հակոբյանը։ Ուրախ եմ, շնորհակալ եմ, շնորհավոր։ Ցանկանում եմ նշել, որ Բանգի տուր տուրիստական ընկերությունը տարեցտարի ընդլայնում է տուրիստական ուղղությունները, ընձեռելով հնարավորություն ոչ միայն հայ տուրիստներին բացահայտելու աշխարհը, կազմակերպել իրենց հանգիստը, այլ նաև աշխարհի տարբեր կետերից ներգրավելով զբոսաշրջիկներ, ներկայացնելու նրանց Հայաստանը լավագույն կողմերով։ Շնորհակալություն գնահատականի և մրցանակի համար։ Մրցանակակիր է նաև Հաթերք Ֆուդ հայկական մեղրը, որը համադրում է ավելի քան 1.5 դարերի փորձն ու նորարարական մտածողությունը։ Բժշկական մեղրի արտադրությամբ զբաղվող ընկերությունը միակն է Հայաստանում, որը ներկայացնում է 25 տեսակի մեղր։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Հաթերք Ֆուդ ընկերության հիմնադիր տնօրեն Սամվել Միրզախանյանը։ Ձեզ բարի երթ։ Շուտով մենք կմեկնարկենք Global Bee Village by Հաթերք ծրագիրը, ինչը ենթադրում է մեծ ենթակառուցվածքներ, որը կներառի մեղրի հսկայական գործարան տարեկան մի քանի հազար տոննա արտադրման կարողությամբ, մեղրից, խմիչքների, ոգելիցք և ոչ ալկոհոլային խմիչքների արտադրություն, դեղորայքի, բիոակտիվ հավելումների արտադրություն, մեղուների ինկուբատոր, գիտահետազոտական կենտրոն, ապիթերապիայի սրահ, միջազգային մեղրի ցուցահանդեսներ մենք կկազմակերպենք և այսպիսով մենք թևակոխում ենք զարգացման մի նոր փուլ, անցնելով բազմաթիվ դժվարությունների, կորուստների միջով, շարունակելով բարձր պահել Արցախի Հաթերք գյուղի անունը և Հաթերքը որպես միջազգային բրենդ։ Իր բարեխիղճ աշխատանքի համար մրցանակի արժանացավ Ֆիլակ ջրի ֆիլտրերը։ Ընտրելով Ֆիլակը, սպառողները կարող են վստահ լինել, որ ընտրում են բացառիկ ջրի մաքրություն։ Սպառողի վստահություն մրցանակը ստանում է Ֆիլակ ընկերության տնօրեն Արա Հարությունյանը։ Շնորհակալ եմ մրցանակի համար։ Ապահովության տեսանկյունից ունենք SGS սերտիֆիկատ, որը հավաստում է, որ ֆիլտրերը ոչ միայն արդյունավետ պայքարում են վնասակար տարրերի դեմ, այլ նաև միկրոպլաստիկ չեն տարածում ջրի մեջ։ Շնորհակալ եմ։ Սպառողների կողմից սիրված և մեծ վստահություն վայելող Երևան կաթը բազմիցս արժանացել է մրցանակների, կոչումների ու տիտղոսների, սակայն լավագույն գնահատականը սպառողների բարձր վստահությունն է։ Սպառողի ընտրություն մրցանակը ստանում է Դուստր Մարիաննա ընկերության որակի պատասխանատու Քրիստինա Կարապետյանը։ Մրցանակակիր է նաև Սոնար Քեյթրինգը, որը մատուցում է տարբեր միջոցառումների ֆուրշետի, ձևավորման և հյուրասիրությունների ծառայություններ։ Սպառողի վստահության մրցանակը ստանում է Սոնար Քեյթրինգ ընկերության հիմնադիր Մարինե Ոսկանյանը։ Շնորհավոր։ Բարի երեկո բոլորին։ Շնորհակալ եմ Սպառողի ասոցիացիային նման պատվոգրի և մրցանակի համար, անչափ հաճելի է և բոլորին սիրով հրավիրում եմ հյուրասիրության։ Հայաստանի սպառողների ասոցիացիան իր այս նախաձեռնությամբ խրախուսում է բարեխիղճ տնտեսվարողներին և արժևորում նրանց կատարած աշխատանքը։